Հրապարակը գրում է իշխանական կուլիսներում խոսում են, որ Լոնդոնում Ալիև Փաշինյան հանդիպումը տապալվել է, քանի որ Փաշինյանը որոշել է ատամ ցույց տալ իրեն ծանր զիջումների դնող հավաքական արևմուտքին։ Այս պարագայում Մեծ Բրիտանիայի ըստ լուրերի երկկողմ հանդիպումներից նա հրաժարվել է այն պատճառով, որ Ալիևը պնդել է հանդիպմանը մասնակցի նաև ընդգծված Ադրբեջանամետ դիրքորոշում ունեցող Բրիտանիայի ներկայացուցիչը ծանր զիջումների վերաբերյալ Միլլերի հորդորից հետո հայկական կողմի մոտ կասկածներ չկան, որ այս ֆորմատով էին Հայաստանի ղեկավարին պատին դեմ տալու։ Անգամ պաշտոնական հաղորդագրություններով պաշտոնական Երևանը դա հասկացրել է։ Հիքմետ Հաջիևը հայտարարել էր, հանդիպումն առաջարկել է բրիտանական կողմը ու Հայաստանի վարչապետի հրաժարումը դրանից նահանջ է խաղաղության օրակարգից։ ԱԳՆ-ի անունից խոսնակը պատասխանել էր, թե հայկական կողմն առաջարկել է Հայաստանի վարչապետի ու Ադրբեջանի նախագահի երկկողմ հանդիպում Միացյալ Թագավորությունում ընթացող Եվրոպական Քաղաքական Համայնքի շրջանակներում, բայց ադրբեջանական կողմը մերժել է առաջարկը։ Կուլիսային իրադարձություններից անտեղյակ մարդուն կթվա, թե կողմերից մեկը ստում է, բայց շան գլուխը ըստ թերթի այլ տեղ է թաղված։ Հաստը գրում է, ինչպես երևում է, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը էլեկտրական մեքենաների սիրահար է։ Քաղաքապետարանը ձեռք է բերել 20 նոր էլեկտրամոբիլ, ավելին առաջիկայում նպատակ կա որոշ քանակություն ևս ձեռք բերել։ Էկոլոգիապես մաքուր մեքենաներին անցնելու գործոնից բացի պաշտոնական արդարացումն այն է լինելու, որ նախ կառավարության որոշմամբ ծառայողական մեքենաները չեն կարող 10 տարուց ծեր լինել, իսկ քաղաքապետարանի մեքենաների գերակշիռ մեծամասնությունը 10-ից ավելի տարվա արտադրության են, և երկրորդ էլեկտրամոբիլների շահագործման դեպքում էապես կրճատվելու են սպասարկման ծախսերը։ Ավինյանը ցանկանում է քաղաքապետարանի մեքենաների գրեթե ողջ պարկը ժամանակի ընթացքում թարմացնել, բայց քաղաքապետարանում բոլորը չէ, որ դրանից կշահեն, հնարավոր է մեքենաների քանակի որոշակի կրճատում։ Որոշ պաշտոնյաներ գուցե ոտքով գնան գան, այս փաստը անհանգստություն է առաջացրել և կուլիսներում քննարկում են, թե ովքեր են տուժելու այս պրոցեսից։ Հրապարակը գրում է, Պոլիտիկայի մի խմբագիր Բորիս Մուրազին հուլիսի 4-ին ԵՄ-դեսպանին փոխանցել էր ոստիկանության բռնության հետևանքով կտրված քաղաքացու դաստակի սիմվոլը, սա ծանրագույն անհարգալից վերաբերմունք է Հայաստանի արժանապատիվ քաղաքացիների նկատմամբ, նշան բողոքի Մուրազին, որպես Հայաստանի քաղաքացի, Մարագոսին իր պատկերացրած ժողովրդավարության սիմվոլն էր նվիրել ոստիկանական բռնության հետևանքով քաղաքացու կտրված դաստակի սիմվոլը, նշել էր Մուրազին, թերթը տեղեկացրել է, որ ԵՄ-դեսպանը այս ակցիայից հետևություն անելու փոխարեն դիմել է ոստիկանություն 3 շաբաթ անց, 3 Մուրազին ոստիկանությունը հրավիրվել բացատրություն տալու։ Թերթի հարցինի պատասխան նա ասել է, թե չի պատրաստվում ներկայանալ ոստիկանություն։ Ոստիկանություն չեմ գնացել, մանրամասներին չեմ տիրապետում, միայն գիտեմ, որ ԵՄ-դեսպանությունը որպես ողոք ոստիկանություն է դիմել, բայց քանի դեռ գրավոր ծանուցում չեմ ստացել, չեմ ներկայանա, կարծում եմ, եթե ոստիկանությունը շարժվում է օրենքով, պետք է հասկանա, որ ես այնտեղ անելիք չունեմ, քանի որ իմ գործողությունները տեսել են բոլորը, որևէ հանցագործություն տեղի չի ունեցել, որևէ մեկի իրավունքները չի խախտվել, ոչ ԵՄ-դեսպանության դուրն է կոտրվել, ոչ էլ նման բան, թերթին ասել է Բորիս Մուրազին, իսկ որն է այդ ակցիայի նպատակը, նա նշել է, սիմվոլը եղել է պլաստմասից, հաստատ ինչ-որ մեկի ձեռքը չի եղել, և քանի որ դրանից մեկ օր առաջ ԵՄ-դեսպանը ժողովրդավարական ֆորումի ժամանակ խոսել էր Հայաստանում եղած ժողովրդավարության մասին, գովեստի խոսքերը շրայլել, այն դեպքում, երբ մի քանի օր առաջ քաղաքացին կորցրել էր դաստակը ոստիկանական բիրտուժի հետևանքով, որպես հիշեցում նման ակցիա է իրականացրել, թերթին ասել է լրագրողը։